Շուրջ երկու տասնյակ բացառիկ ամսագրեր համալրել են ազգային գրադարանի մամուլի հավաքածուն, նվիրատուն իրանահայ Էդուարդ Հարությունյանն է։ Գրադարանի հավաքածուն հարստացել է նաև 1910-1917 թվականներին Բաքվում լույս տեսած թատրոն և երաժշտություն երկամսյա պատկերազարդ հանդեսի օրինակներով։ Հանդեսին աշխատակցել են Կոմիտասը, Գևորգ Չմշկյանը, Գևորգ Բաշինջաղյանը, Ալեն Մանուկյանը, Անուշավան Տեր-Ղևոնդյանը և այլ ականավոր անձինք։ Էդուարդ Հարությունյանին ստացանք պարբերական մամուլի անուններ, որոնք հատիկ-հատիկ ստուգել եմ, մի մասը ունեինք, իսկ վարակ ամսաթերթի մի համար ազգային գրադարանում բացակայում էր և ոչ միայն ազգային գրադարանում, այլ նաև Հայաստանի այլ գրադարաններում, և անմիջապես թվայնացրել ենք, վաղը արդեն այդ համարը հասանելի կլինի մեր հայ մամուլ շտեմարանը։ Գրադարանի աշխատակիցները նշում են, որ թերթերի պակասող համարների համադրումը շատ կարևոր աշխատանք է, հետևողական ջանքերի շնորհիվ կարողանում են վերականգնել պարբերականի ամբողջականությունը։ Առաջնահերթ խնդիրներից մեկը, ուրեմն այդ մամուլի անունների ամբողջական պատկերը վերականգնելն է։ Գրքի նվիրատվությունը տպագրության պատմության մեջ յուրօրինակ մշակույթ է եղել և ուրախալի է, որ այն շարունակվում է նաև մեր օրերում, ասում է Հայկ Անուշ Ղազարյանը։ Մեկենասները գրքերի հրատարակության համար ներդրումներ կատարողները իրենց տեսլականի մեջ ունեցել են ոչ միայն գրքերի հրատարակությունը, այլ այդ գրքերը դպրոցականերին, աշակերտներին, բարժարաններին հասցնելու առաքելություն են ունեցել և դրա բազմաթիվ վկայություններ ունենք մենք հայ հնադիպ գրքի հիշատակարաններում։ Հայաստանի ազգային գրադարանը բազմաթիվ նվիրատուներ ունի, ամեն տարվա համադրումների 60-ից 65%-ը կազմում են նվիրատվությունները։ Օրերս գրադարանի հավաքածուն հարստացել են նաև գրականագետ Ռուբինա Փիրումյանի նվիրաբերած 459 միավոր գրքերով։ Ասպրամ Սարատիկյան, Արամ Հարությունյան, Լուրեր։